Բարև ձեզ, եթերում լուրերի հերթական թողարկումն է, ես Մերի Ներսիսյանն եմ։ Շարունակվում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի աշխատանքային այցը Չինաստանի ժողովրդական հանրապետությունը։ Երկրի ղեկավարն այսօր առավոտյան մասնակցել է ասիական քաղաքակրթությունների երկխոսություն համաժողովին ու հանդես եկել ելույթով։ Համաժողովից հետո Նիկոլ Փաշինյանը հանդիպել է նաև Չինաստանի վարչապետի հետ։ Մեկնարկից դեռ 3 ժամ առաջ սկսվեց մասնակիցների ժամանումը Պեկինի ազգային համաժողովների կենտրոն։ Հենց այստեղ է կայանալու ասիական քաղաքակրթությունների երկխոսություն համաժողովի բացումը։ Այն առաջին անգամ է կազմակերպվում, նպատակն է ամրապնդել տնտեսական կապերը երկրների միջև։ Համաժողովին մասնակցելու համար ասիական այս երկիր են ժամանել Հունաստանի, Շրի Լանկայի, Սինգապուրի նախագահները, Կամբոջայի թագավորը, Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ու սա միայն ղեկավար կազմն է։ Մասնակիցների թիվն անցնում է 2000-ը աշխարհի 47 երկրից։ Չինաստանի ժողովրդական հանրապետության նախագահն անձամբ է դիմավորում համաժողովի մասնակից պետությունների ղեկավարներին։ Վարչապետ Փաշինյանը նրանց թվում է, ձեռք սեղմում, տեսալուսանկարահանում, որին հաջորդում է արդեն բուն միջոցառումը։ Չինաստանի ժողովրդական հանրապետությունը, որն այս տարի նշում է կազմավորման 70-ամյակը, իր տնտեսությամբ աշխարհում երկրորդ երկիրն է։ Երկրորդն է նաև Հայաստանի համար որպես ամենամեծ առևտրային գործընկեր։ Իր ելույթում Նիկոլ Փաշինյանն ընդգծում է, ասիական այս պետությունը իր կազմավորման տարեդարձը դիմավորում է հստակ ամրագրված նվաճումներով։ Չինաստանն իր պատմության այս կարևորագույն իրադարձությունը դիմավորում է բազմաթիվ ձեռքբերումներով՝ տպավորիչ տնտեսական զարգացում, սոցիալական և մշակութային առաջընթաց, արդյունավետ կառավարումը, ինչպես նաև Չինաստանի ժողովրդի անսպառ եռանդն ու նվիրումը մշտապես եղել են շարժիչ ուժ այդ պատմական նվաճումների ճանապարհին։ Տնտեսական զարգացման ճանապարհին է նաև Հայաստանը, ընդգծում է գործադիրի ղեկավարն ու հիշեցնում 2018-ի գարունը։ Թավշյա հեղափոխությունից հետո մեր երկիրն ապրեց հիմնարար փոխակերպումներ, արտացոլելով հայ ժողովրդի ձգտումը ավելի լավ ապագայի կերտում ներկա ու ապագա սերունդների համար։ Մեզ հաջողվեց կազմալուծել համակարգային կոռուպցիան և օլիգարխիկ տնտեսությունը, ամրապնդել անկախ դատական համակարգն ու հավասար պայմաններ ստեղծել բոլոր տնտեսվարողների համար։ Մեր հիմնական նպատակն է կառուցել մրցունակ, տեխնոլոգիապես զարգացած տնտեսություն և ժամանակակից հասարակություն, հիմնված հավասարության, արդարության և օրենքի գերակայության համընդհանուր սկզբունքների վրա։ Կայուն կառավարմամբ դինամիկ զարգացող երկիր, այսպիսին է Հայաստանն ըստ Փաշինյանի, պատմությունն է վկայում, մեծ ձեռքբերումների անհնար է հասնել, եթե չկա անխափան կապ ու շփումներ այլ մշակույթների ու ավանդույթների հետ։ Ինչպես նախկինում, այնպես էլ հիմա զարգացման ուղին անցնում է տարածաշրջանային և համաշխարհային բոլոր խաղացողների հետ փոխգործակցության գծով, իր խոսքում ասում է Փաշինյանը։ Մենք դեմ ենք բաժանարար գծերին, արհեստական խոչընդոտներին և փակ սահմաններին, որոնք թեև անհեթեթ են համարվում 21-րդ դարում, սակայն դեռևս պահպանվում են մեր հարևանների կողմից, ստեղծելով անվտանգության մարտահրավերներ և տնտեսական խոչընդոտներ։ Հայաստանը ներգրավված է երկկողմ և բազմակողմ համագործակցության գործընթացներում, որոնք ընդգրկում են ավելի լայն տարածաշրջան, լինի դա տնտեսական ինտեգրումը Եվրասիական տնտեսական միության երկրների հետ, որտեղ Հայաստանը հանդիսանում է հիմնադիր անդամներից մեկը, կամ փոխադարձ մերձեցումը Եվրամիության արևելյան գործընկերության շրջանակներում, կամ էլ մասնակցությունը Մետաքսի ճանապարհի տնտեսական գոտի նախաձեռնությանը, որին Հայաստանը միացել է 2015 թվականին։ Մետաքսի ճանապարհի մասին այս անունը ստացած միջնադարյան առևտրային միջանցքը, որն ավելի քան 7000 կիլոմետր էր ձգվում, անցնում էր նաև Հայաստանով։ Նիկոլ Փաշինյանը պատմական ակնարկ է կատարում ու շեշտում, դեռ այն ժամանակ հայերը դավանել են բաց փոխգործակցությանը բոլոր մշակույթների հետ։ Ինչպես նշում է գերմանացի մեծ փիլիսոփա Էմանուել Կանտը, մեջբերում եմ. Քրիստոնյա ազգերի մեջ հայերը հստակ առևտրային ոգի ունեն, նրանք Չինաստանի սահմաններից անցնում են Գվինեայի ապ առևտուրանելու համար, և գիտեն, թե ինչպես պետք է արժանանալ խաղաղ հյուրընկալության այն ժողովուրդների կողմից, որոնց հանդիպում են, մեջբերման ավարտը։ Սա է պատճառը, որ այսօր մենք հայկական մշակութային ժառանգության կոթողների կարող ենք հանդիպել Երուսաղեմում և Ստամբուլում, Թիֆլիսում և Բաքվում, Հոնկոնգում և Կալկաթայում, Սինգապուրում և Դաքայում, այսինքն Մետաքսի մեջ ճանապարհին սփռված բոլոր խոշոր բնակավայրերում։
Առաջին անգամ անցկացվող այս համաժողովի հենքում, ըստ Փաշինյանի, ընկած է այն փիլիսոփայությունը, որ միանգամայն համահունչ է մեր դավանած արժեքներին։ Անուշ Մուրադյան, Արմեն Անդրեասյան, լուրեր, Չինաստան, Պեկին։ Այսօր մայիսի 15-ին ամբողջ աշխարհը նշում է ընտանիքի միջազգային օրը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորել է տոնի արթիվ. «Ձեր ընտանիքներին մաղթում ենք առողջություն, երջանկություն, բարեկեցություն. Սիրում ենք ձեզ, հպարտանում ենք ձեզնով և խոնարհվում բոլորի առաջ», գրել է Փաշինյանը։ Հանրապետության նախագահը սահմանադրական դատարանի դատավորի թափուր տեղի համար առաջադրել է Արթուր Վաղարշյանի թեկնածությունը։ Արմեն Սարգսյանն ավելի վաղ ՍԴ դատավորի թափուր տեղի համար առաջադրել էր Գոռ Հովանեսյանի թեկնածությունը, սակայն ապրիլի 16-ին կայացած քվեարկությամբ խորհրդարանը Գոռ Հովանեսյանի ՍԴ դատավորի պաշտոնում չի ընտրել։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանի Ավան և Նոր նստավայրում շարունակվում է Քոչարյանի խափանման միջոցի վերաբերյալ դատական նիստը։ Մարտի 1-ի գործով մեղադրյալ Ռոբերտ Քոչարյանի պաշտպան Հայկ Ալումյանն ասել է, բացակայում է հիմնավորված կասկած նառային, որ նա կատարել է 300.1 հոդվածով նախատեսվածը, ապա Ալումյանը փորձել է մեջբերել ՎԿ Արշակ Կարապետյանի ցուցմունքները։ Մեղադրողը սակայն առարկել է և միջնորդել նիստը շարունակել մասնակի տրմփակ կարգով։ Դատարանի որոշմամբ լրագրողները և նիստին հետևող մյուս անձիկ դուրս են եկել դահլիճից, ապա նիստը կրկին շարունակվել է դրմբաց։ Դատական նիստին ներկա է եղել նաև Քոչարյանի որդին, նա ասել է, որ պատրաստ է հանդիպել մարտի 1-ին սպանված Գոռ Քլոյանի ծնողների հետ։ Այդ մարդկանց ոչնի վրա 10 տարի ինչ-որ մարդիկ ունեն կարգավիճակ։ Նիմալ շարունակում են մարդկանց։ Ես շատ ծաղում եմ իրի ամարդկանց, շատ ծաղում եմ, իստումա զրերի ընտանիքների ստուրասներից բացի եվ այս ճանական բանում նայք, հենք ենք շատ ուղում է, մեր Այսօր առավոտից մինչև նիստի սկսվել է Երևանի ընդհանուր իրավասության դատարանի Ավան և Նոր նստավայրի մոտ քաղաքացիներ են հավաքվել ընդդեմ և ի պաշտպանություն Քոչարյանին։ Այս պահին մենք կապ ենք հաստատում տեղում աշխատող իմ գործընկեր Գրիգոր Հարությունյանի հետ։ Ողջույն Գրիգոր, խնդրում եմ մանրամասներ ներկայացրու, թե այս պահին դատարանի առջև ինչ է կատարվում։ Բարիօրներին, դատարանի առջև երկու թևերը դեռ շարունակում են մնալ, չնայած այն բարձր ջերմաստիճանին և կիզիչ արևին, ինչպես հավանաբար լսում եք, այստեղ բավական բարձր երաժշտություն է միացված, կարծես թե երաժշտական դատար լինի, ինչը մի քանի րոպե առաջ բավական այսպես բախումային իրավիճակ էր, քանի որ Վարդգես Գասպարին էր մոտեցա դատական նիստերի դահլիճ մտնելու համար, նրա մուտքը սկզբից արգելում էին դատական կարգադրիչները, նշելով, որ տեղում բավական շատ մարդ կա և ևս մեկի համար ուղղակի տեղ չկա։ Որոշ ժամանակ բանակցություններից հետո այնուամենայնիվ Վարդգես Գասպարին կարողացավ մուտք գործել, ինչը Քոչարյանի պաշտպանների բողոքի պատճառը դարձավ, նրանք պնդեցին, որ սա կազմակերպված էր որպես այդպիսին, իհարկե կցանկանային նրանց մոտենալ, բայց կարծես թե բոլորը այսպես երաժշտությունը բավական բարձր միացրած են և մոտեցած են մեքենային, հավանաբար որևէ կերպ չենք կարողանա նրանց հետ փոքրիկ հարցազրույց կազմակերպել, գուցե մոտենանք արդեն հենց դիմացի մայթին, որտեղ հավաքված են Քոչարյանի դեմ ակցիայի մասնակիցները, այստեղ փորձենք ճշտել։ Բարև ձեզ, ինչու եք ուզում, որ անպայման Վարդգես Գասպարին մտնի նիստերի դահլիճի վերջո։ Դուք հանրային հեռուստանկերության ուղիղ եթերում եք։ Հասկացա, ուրեմն մենք հորդորում ենք, որ Վարդգես Գասպարին լինի նիստերի դահլիճում, որովհետև ի վերջո դատը ընդանում է բաց, ճիշտ է։ Այսինքն յուրաքանչյուր քաղաքացի իրավունք ունի ներկա գտնվելու դատական գործընթացում, ճիշտ է։ Վարդգես Գասպարին ցանկություն հայտնեց ընդամենը ներկա լինելու դատական նիստին, որը արգելվեց, չգիտես թե ինչու։ Այսինքն հիմնավոր բացատրություններ, հիմնավոր պատճառներ չներկայացվեցին Վարդգես Գասպարին ներս չթողնելու համար։ Այսինքն այստեղ ասացին, որ ինչ-որ իր անձի անվտանգությունը ապահովելու համար ուղղակի թույլ չեն տալիս։ Հավատացեք, այս կան ոստիկանների մեջ ու այս կան դատական կարգադիչների մեջ ոչ մեկ չէր համարձակվի Վարդգես Գասպարիի մասին կպնելու։ Դա ուղղակի պրիմիտիվ ինչ-որ սուտ է, պրիմիտիվ ինչ-որ հորինվածք, որ պատճառաբանեն, որ դրա հիման վրա թույլ չեն տալի Վարդգես Գասպարիի մուտքը դատական նիստերի դահլիճում։ Շնորհակալություն։ Մերի, այնուամենայնիվ պետք է նշել, որ իրականում Վարդգես Գասպարին արդեն դատարանի շենքի ներսում է, սակայն դեռ տեղեկություն չունենք, արդյոք նաև նիստերի դահլիճում է, թե ոչ, մենք այստեղ ենք, շարունակում ենք հետևել։ Այժմ ի համար այսքանը։
Շնորհակալ եմ Գրիգոր տեղեկատվության համար։ Հիշեցնեմ, որ մենք ուղիղ կապ էինք հաստատել դատարանի տարածք արդեն մի քանի ժամ է սկսվել է մարտի 1-ի գործով մեղադրով Ռոբերտ Քոչարյանի կալանքի վերաբերյալ դատական նիստը։ Մենք հետևում ենք իրադարձությունների զարգացմանը, նոր մանրամասներ կներկայացնենք առաջիկա թողարկումներում։ Այլ թեմաների մասին։ Երևանում կայացել է Հայաստանի եւ Արցախի խորհրդարանների հանձնաժողովների 13-րդ նիստը։ Հայաստանի 7-րդ գումարման ազգային ժողովի համար այս ձևաչափով հանդիպումն առաջինն է։ Կողմերը հայտարարել են, որ ծանոթության փուլն ավարտված է հերթն աշխատանքայինին է։ Ամփոփելով նիստը, Արցախի խորհրդարանի նախագահն ասել է, որ շատ օգտակար քննարկումներ են տեղի ունեցել մասնավորապես խորհրդարանական դիվանագիտության ակտիվացման Ղարաբաղյան հիմնախնդրի թեմայով։ Արարատ Միրզոյանը նշել է, որ արդեն հստակ պատկերացումներ կան, թե ինչ շեշտադրումներ պետք է արվեն միջազգային հարթակներում։ Աշոտ Ղուլյանն արձագանքել է Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոց կալանքը փոխելու համար Արցախի նախագահների միջնորդության մասին հարցին։ Նա ասել է. «Ուզում եմ, որ դրան վերաբերեք զուտ մարդաս իրական գործընկերային հարաբերության արդյունք»։ Հայաստանի եւ Արցախի խորհրդարանների նախագահները պատասխանել են նաեւ հարցին, թե արդյոք Վիտալի Բալասանյանի հայտարարությունները վտանգ չեն ներկայացնում Հայաստան-Արցախ միասնության համար։ Որևէ հակասություն չկա եւ որևէ սրացում չի կարող լինել։ Մենք այսօր հենց դրա համար այստեղ ենք, որպեսզի նաեւ եւ պաշտոնական եւ ոչ պաշտոնական մակարդակով ցույց տանք, որ հայկական երկու հանրապետությունների միջև հարաբերությունները միշտ եղել են բարեկամական եղբայրական, կարող է լինել աշխատանքային հարցերում տարաձայնություններ, բայց դա որևէ ձևով չի կարող նսեմացնել մեր հարաբերությունների մակարդակը։ Հասկանում եմ, որ Արցախում արդեն մեկնարկել է նախընտրական շրջանը, բայց կարաչարկեի, որ շատ առաջ չընկնեին մեր գործընկերների իրադարձություններից։ Եվ ընդհանրապես կոնկրետ այս հայտարարության եւ պարոն Բալասանյանի այս հայտարարությունների մասով ուղղակի կոչ կանեի, որ կամերաների առաջ հնչեցված հայտարարությունները այնուամենայնիվ համապատասխան լինեին առանց կամերաների արգով հավաստիացումների։ Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակը զինված ուժերի ոչնչացված զրահատեխնիկայի մասին գրել է, որ դրանք վաղուց մոտ 1 տասնյակ տարի առաջ են շահագործումից հանվել։ Դրանց ոչնչացումը մեզ համար միջոցների խնայման եւ օպտիմալ օգտագործման համար շատ կարեւոր է։ Ոչնչացումը թույլ կտաստանալ այլ ռեսուրսներ։ Դա Հայաստանի միջազգային պարտավորության շրջանակում է եւ գործընթացը իրականացվում է շատ վաղուց, գրել է Արտրուն Հովանեսյանը։ ԱՄՆ Պետդեպարտամենտը հանձնարարել է Բաղդադում ԱՄՆ դեսպանատան եւ Էրբիլում ամերիկյան հյուպատոսության աշխատակիցներին, մեկն էլ Իրաքից։ Վիզաների տրամադրումը երկու ծառայություններում ժամանակավորապես կդադարեցվի։ Միացյալ Նահանգների կառավարությունը սահմանափակ հնարավորություն ունի Իրաքում ամերիկյան քաղաքացիներին արտակարգ իրավիճակների ծառայություն մատուցելու համար։ Պետդեպարտամենտն իր քաղաքացիներին խորհուրդ է տվել արագ հեռանալ Իրաքից կոմերցիոն փոխադրամիջոցներով, խուսափել Իրաքում ամերիկյան օբյեկտներ այցերից, հետևել տեղական լուրերին ու տեղեկ ծված լինել կատարվող իրադարձություններին։ Միջազգային այլ նորություններ կներկայացնի Մարիամ Մխիթարյանը։ Իրանի ստացված վերջին տեղեկության համաձայն Տեհրանը մայիսի 15-ից պաշտոնապես կասեցնում է միջուկային համաձայնագրի մի քանի պարտավորության կատարումը։ Համաձայնագրի մյուս կողմին նորից զգուշացվել է, որ Իրանը կվերսկսի ուրանի հարստացումը եւ կդադարեցնի Արաքի ռեակտորի արդիականացումը, եթե գործարքի կողմերը 60 օրում չկատարեն համաձայնագրի պահանջները։ Ըստ Իրանի ստացված մեկ այլ լուրի, Իրանի հոգևոր առաջնորդ Ալի Խամենեին հայտարարել է, որ ԱՄՆ-ի հետ պատերազմ չի լինի։ Նրա խոսքով ռազմական դիմակայություն չի լինի, քանի որ ոչ Իրանը, ոչ ԱՄՆ-ն չեն ձգտում պատերազմել։ Ամերիկացիները գիտեն, որ պատերազմն անօգուտ է։ Խամենեին նշել է, որ Վաշինգտոնը ձգտում է Իրանին զրկել ուժից ու ազդեցությունից։ ԱՄՆ պետքարտուղար Մայք Պոմպեոն ամփոփել է իր այցը Սոչի, որտեղ հանդիպել էր Վլադիմիր Պուտինի եւ Սերգեյ Լավրովի հետ։ Պոմպեոն իր այցը որակել է քայլ առաջ եւ նշել, որ երկու երկրների գործակցությունը կարող է ճիշտ ճանապարհով ընթանալ։ Ավելի ուշ Վլադիմիր Պուտինի օգնական Յուրի Ուշակովը հայտարարել է, որ Ուկրաինային վերաբերող հարց չեն քննարկել հանդիպան ժամանակ։ Ոչինչ չի խոսվել նաեւ Վենեսուելայի նախագահ Նիկոլաս Մադուրոյի մասին։ Ուկրաինայի Գերագույն Ռադան հաստատել է լեզվի մասին օրենքը, որով երկրի պաշտոնական լեզուն ուկրաիներենն է։ Խորհրդարանի խոսնակը շնորհակալություն է հայտնել օրենքի վրա աշխատած կազմին, իսկ հակառակորդներին զգուշացրել է չմտածել այն փոխելու մասին։ Հակառակ դեպքում իրենց վրա կուղեն Ուկրաինայի ժողովրդի ամբողջ ատելությունը։ Մարիամ Խիտարյան, լուրեր։
Ավտոտնակի տակի հողը սեփականացնելու կամ կրպակը մեծացնելու խնդրանքով մի դիմեք քաղաքապետարան։ Մերժելու են վարորդներին ու տնտեսվարողներին այսօր դիմել Երևանի գլխավոր ճարտարապետը։ Մայրաքաղաք մտած 40,000 նոր տրանսպորտային միջոցի համար հայտերը, եթե բավարարեն, Երևանը կվերածվի մեքենաների մեծ կանգառի։ Անդրադառնալով շենքերի վրա մանսարդային հարկի կառուցումը թույլատրող քաղաքապետարանի նախաձեռնության, Արթուր Մեսջյանը դժգոհել է, որ օրենքն այնպես է գրված, հնարավոր չէ գործ սկսել, այնպես որ նախաձեռնել են բնակիչների 100% ստորագրությունը շենքում ապրողների 2/3-ով փոխարինելու գործընթաց։ Երևանի գլխավոր ճարտարապետն այսօր մեկ անգամ ևս հավաստիացրել է, որ մետրոյի նոր կայարանի ու ճոպանողի կառուցման նախագծերը շատ հեռանկարային չեն, այլ ռեալ ծրագրեր են, դրանց շինարարությունը կֆինանսավորի մասնավոր բիզնեսը։ Ճոպանողու գումարը կտա Աբովյան պուրակում հյուրանոցային համալիր կառուցելու թույլտվություն ստացող ընկերությունը մետրոինը, Թումոյի այգում առևտրաժամանցային մոլ կառուցողը։ Հուսով ենք, որ այս տարվա ընթացքում մինչև հունվար ամիս մենք ավարտենք նախագծային աշխատանքները և մյուս տարվա սկզբից կսկսվի շինարարական աշխատանքները։ Կսկսենք կամուրջից, կամուրջը ավարտելուց հետո կամուրջի վրա կտեղավորվի ուրեմն կայարանը և հետագայում ամբողջ ինֆրաստրուկտուրան, որ կապված է գծային քաղաքականության հետ, կապը կամուրջից դեպի բարեկամություն մետրոպան կայարանը։ Երևանի պետական դպրոցներում առաջին դասարանցիների առցանց հերթագրման համակարգում բազմակի գրանցումների հետ կապված խնդիրը լուծված է, հայտարարում է կրթության գիտության նախարարությունը։ Այսօր առավոտյան ժամը 9-ից մեկնարկած առաջին դասարանցիների գրանցման առցանց պիլոտային ծրագրում խնդիրներ էին առաջացել։ Գերատեսչությունը տեղեկացրել է, որ էլեկտրոնային նոր հարթակում կառավարման հանգույցները ծանրաբեռնված էին աշխատում, այդ իսկ պատճառով քաղաքացիները ստացել են դիմումի անհամապատասխանության հետ կապված տարբեր մերժող պատասխաններ։ Եթե հայտագրումը հաստատվել է, սակայն դեռ էլեկտրոնային նամակ չի եկել, անհանգստանալ պետք չէ, քանի որ երեխան հայտագրված է։ Պատասխանը կգա 2-3 օրվա ընթացքում։ Մեկնարկել է գործազրկության հաղթահարման աշխատիր Հայաստան արշավը, պետությունը սկսում է երկրում գործազրկության բարձր մակարդակը նվազեցնելու միջոցառումները։ Խնդիրը Հայաստանի կարևոր մարտահրավերներից է, որ ըստ փոխվարչապետ Տիգրան Ավինյանի հնարավոր է հաղթահարել միայն փաստերի վրա հիմնված քաղաքականության և թիրախային ծրագրերի իրականացման շնորհիվ։ Նշվել է, որ ծրագրի յուրաքանչյուր քայլ մշակված է լինելու այնպես, որ արդյունավետությունը հստակ տեսանելի լինի։ Աշխատիր Հայաստանը երկրի արձագանքն է աշխատաշուկայի մարտահրավերներին, կարևոր քայլ ներառական տնտեսական զարգացման համար։ Հիմքում 3 սկզբունք է. մարդկային կապիտալի զարգացում, զբաղվածության խթանում և ինստիտուցիոնալ բարեփոխումներ։ Արդյունքում նվազեցնելու ենք գործազրկությունը, ակտիվացնելու ենք տնտեսապես ոչ ակտիվ բնակչությունը, ինչը աղքատության հաղթահարման առանցքային քայլերից է։ Փոխվարչապետ Տիգրան Ավինյանի խոսքով աշխատիր Հայաստան ծրագիրը պարբերաբար վերանայվելու է, հիմք ընդունելով ծրագրի արդյունավետությունը, փորձագետների ու հանրության արձագանքը։ Այս համարձակ գործընթացում մենք ակնկալում ենք բոլորիդ ակտիվ մասնակցությունը և նախաձեռնողականությունը, ինչը թույլ կտա հանրային համաձայնության միջոցով ավարտին հասցնել տնտեսական հեղափոխության սահմանված հավակնոտ նպատակը։ Աշխատանքի միջազգային կազմակերպությունը նշում է 100-ամյակը, չնայած գլոբալ փոփոխություններին կառույցի ներկայացուցիչը ապագան առանց աշխատանքի չի տեսնում։ Աշխատիր Հայաստան նախաձեռնությունը ցույց է տալիս, որ դուք հանձնարու եք ամուր հիմքեր կերտելու ավելի պայծառ ապագայի համար և արդեն կան դրական նշաններ։ Որոշակի լճացումից հետո Հայաստանը տնտեսական լուրջ աճ է արձանագրում։ Հայաստանում գործազրկությունը 20% է։ Ծրագիրը, սակայն, թվերի մասին չէ, մասնակիցների համար այն ստեղծելու է երկխոսության հարթակ։ Այս ամենն արվում է, որպեսզի երկարաժամկետ ավելի կայուն և բարձր և նաև ներառական տնտեսական աճ ապահովի։ Կարողանանք ստեղծել այնպիսի համակարգ, որտեղ գործատուները և կրթական հաստատությունները միասին կաշխատեն, կմշակեն ծրագրեր։ Այսօր էլ կան ծրագրեր, որոնց արդյունավետությունը ըստ ցոցապ նախարարի բավարար մակարդակի չէ։ Զարուհի Բաթոյանը վստահ է, որ նոր նախաձեռնությունն այս ուղղությամբ համախմբելու է բոլորի ջանքերը։ Ամենակարևորը մարդու իրավունքների վրա
հիմնված սկզբունքներով է առաջնորդվելու։ Կմշակվի նաև բջջային հավելված, որի միջոցով կվերլուծվեն գործատուի հայտարարությունները, հնարավոր կլինի գտնել աշխատանք։ Մեկ ամիս ժամանակ կատարված բոլոր նախարարություններին, գերատեսչություններին, ամեն մեկը իր մասով, իր միջոցառումների մասով, որպեսզի թիրախները եւ վերջնաժամկետները սահմանեն, եւ կարծում եմ հունիսի 15-ին արդեն բոլոր վերջնաժամկետներով եւ թիրախներով ծրագիրը պատրաստ կլինի։ Ծրագիրը նաեւ միասին աշխատելու կոչ է, գլխավոր ուղերձը աշխատանքի խրախուսումն է։ Մայա Խաչատրյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։ Ամռանը Ստեփանակերտում երկու պատասխանատու մարզական միջոցառում է սպասվում։ Հունիսի 1-ին հյուրընկալելու են ճանաչված ֆեդերացիաների ֆուտբոլիստերին, իսկ օգոստոսի 6-ին արդեն հայ մարզիկներին համահայկական ամառային 7-րդ խաղերի շրջանակում։ Համաշխարհային խաղերի հայկական կոմիտեի պատվիրակությունը Ստեփանակերտում հերթական խորհրդակցությունն է անցկացրել։ Բացման հանդիսավոր արարողությունը եւ մրցումային 3 օրերը կանցկացվեն Ստեփանակերտում։ Այս տարի նշվելու է խաղերի 20-ամյակը։ Կազմակերպիչները փակագծերը չեն բացում, բայց ասում են, որ հետաքրքիր շոու է սպասվում։ Աշխատանքները, կարող եմ ասել, սկսված են շատ մեծ թափով, գործում են երկու պետական հանձնաժողովների եւ Հայաստանի եւ Արցախի Հանրապետության, երկուստեք ստեղծված են աշխատանքային խմբեր, միաբրունսկ, միակամ իրականացնում ենք այս նախապատրաստական աշխատանքները։ Այս ժամի համար պատրաստել էինք այսքանը, լուրերի հաջորդ թողարկումը ժամը 17-ին է։ Հաջողություն։